որ հասական պայերին ինքն լինի ժողովրդի կողքին։ Չեն տեսել Մարտի 1-ին, չեն տեսել Գյումրիում Ավետիսյանների ընտանիքի ժամանակ, չեն տեսել ապրիլյան այս վերջին մեր օրերին։ Այսինքն դուք ի՞նչ եք մտածում, կաթողիկոսի կոչումներից մեկը, ամենակարևոր կոչումներից մեկը միաբանության ապահովողի կոչումն է, եւ երկրորդը ներողություն, արդարություն քարոզողի կոչումն է։ Հիմա դուք երբևէ 19 տարվա մեջ տեսել եք, որ մի անգամ կաթողիկոսը գավազանը խփի կետի, հայոց հողին խփի գավազանը եւ ասի, որ «Էսինչ դու անարտար գտնվեցիր, այնինչ դու անարտար գտնվեցիր»։ Երբ որ մեր երկրում անարտարությունները ծովից ծով էին։ Եվ երկրորդ միաբանությունը, դուք երբևէ տեսակ որ կաթողիկոսը գա եւ ցուցարարի եւ իշխանավորի միջև կանգնի եւ ասի ես միաբանության երաշխավորն եմ։ Ես չեմ տեսել ներողություն։ Իսկ ինչու հետ հիմա, ինչու հիմա, եթե 1999 թվականից ինքը արդեն քաղաքական է, ինչու հենց այսօր։ Ասեմ, ուրեմն նախ եւ առաջ, եթե դուք գիտեք, վերջերս տեղի ունեցավ Թավշյա հեղափոխությունը եւ հայ ժողովուրդը մեծ հոգևոր զարտոնք ապրեց։ Եվ հայ ժողովուրդը ասեց ոչ անարտարությանը։ Եվ այդ կատներողություն, թողեք պատասխանեմ։ Եվ այդ կաթողիկոսը չասեց ոչ այդ ամեն ինչին։ Եվ մենք ասում ենք, այո, սա տիգ է, հայ ժողովուրդը նոր գինին է, եւ այս հին տիգը, որ կաթողիկոսն է եւ հին իշխանության կծորտը, մենք ասում ենք, պետք է հին իշխանությունը իր բոլոր կծորտներով ազատագրվի։ Այն համակարգը, կլանային համակարգը, որովա կաթողիկոսը ստեղծել է իր եղբայր Եզրասով, իր համակյուղացի Արշակ Սրբազանով, ով դիվանապետ է, իր քրոջ որդով, որը թեմակալ առաջնորդ է, իր համակյուղացի Հովակիմ Սրբազանով, որը Անգլիայում է, մի քյուղից պատկերացնու՞մ եք ինչի հիմա, մի քյուղից 5 եպիսկոպոս, սա պատմությունը չի տեսել, հարգելի լրագրողն եմ ամբան, եւ աշխարհը չի տեսել նման բան, հասկացա՞նք ինչ։